Բարի երեկո, կենտրոն հեռուստաընկերության եթերում մեր կոնսիլիում առողջապահական քաղաքականության հաղորդումն է եւ այսօր մեր տաղավարում հյուրընկալել ենք Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարի մանկաբարձության եւ գինեկոլոգիայի գծով խորհրդատու վերարտադրողական առողջության, պերինատալոգիայի, մանկաբարձության եւ գինեկոլոգիայի հանրապետական ինստիտուտի փոխտնօրեն Վրույժ Գրիգորյանին եւ առողջապահության նախարարի ինֆեկցիոն հիվանդությունների գծով խորհրդատու Եվ առողջապահության ազգային ինստիտուտի ինֆեկցիոն հիվանդությունների եւ համաճարակաբանության ամբիոնի վարիչ Նարինա Սարգսյանցին։ Բարի երեկո ձեզ։ Տիկին Սարգսյանց, առաջինը հենց սկսենք ձեզ հետ։ Կորոնավիրուսային իրավիճակից խնդրում եմ այս պահին ներկայացնել, որովհետեւ առողջապահության նախարարությունը տարածել էր տեղեկատվություն այսօր 30 մահերի եւ շուրջ 800 քաղաքացիների վարակվելու մասին։ Մենք հիմա 4-րդ ալիքում ենք գտնվում, պիկում ենք, իջնում ենք։ Խնդրում եմ ասեք, որ նաև մեր հեռուստադիտողն իմանա։ Նախ պետք է հաշվի առնենք, որ այսօր մի փոքր ավելի պակաս թվերը պայմանավորված նրանով, որ նախորդը եղել է կիրակի օր, հա, այսինքն հավանաբար վաղը լինելու ավելի բարձր։ Ալիքների առումով կարող եմ ասել, որ այս պահին չեն կարող մենք հստակ որևէ կանխատեսումներ անել եւ ըստ հիմնական կանխատեսումների հավանաբար այն էլ դա համարվում է մի քիչ ավելի լավ տարբերակ, ավելի լավ սցենար, որ լավագույն դեպքում հիվանդությունը դառնալու է սեզոնային բնույթ ակրելու, այսինքն ընդհանրապես 4 վարկած կա, ինչպիսին է կարող լինել համաճարակի, ավելի ճիշտ համավարակի ավարտը։ Նու առաջի տարբերակը ընդհանրապես չի քննարկում, դա վիրուսի վերացումն է, էրադիկացիա, միջև հիմա մենակ 1 վարակի հիվանդություն ավարակային վերացվել, դա բնական ծաղիկն է։ Երկրորդ տարբերակը, որ կլինի կտրուկ նվազում, այսինքն մոտ էլիմինացիայի վիճակ, որը նույնպես համարվում է քիչ հավանական։ Երրորդ, չորրորդ վարկածները ամենահավանականն են, որ կամ կլինի հիվանդությունը կնվազի եւ կկրի սեզոնային բնույթ, այսինքն էնդեմիկ եւ սեզոնային բնույթի հիվանդություն, եւ չորրորդ տարբերակը, որ առայժմ բարձր պիկերը պահպանվելու են հիվանդության դեպ։ Բնական է, որ ոչ մեկ հստակ կանխատեսումներ անել չի կարող։ Այս պահին կարծում եմ դեռ մի փոքր աճ ունենալու ենք, չեմ կարող ասել, երբ կլինի պիկին հասել ենք թե ոչ։ Իմ կարծիքով հասել ենք պիկին, ինչքան կլինի այդ պլատոն եւ կսկսի իջեցումը, նույնպես դա մի շարք ամեն օր պատվաստման գործընթացն ավելի ակտիվանում է։ Իհարկե, այն չափով չի ակտիվանում, ինչ կլներ ավելի գոհացուցիչ։ Ըստ ձեզ, ո՞րն է պատճառը պատվաստման նկատմամբ մեր հասարակության որոշակի մերժողականության կամ ցածր տեմպերին, եւ արդյոք այդ պատվաստումների նաեւ տեմպի ավելացմանը զուգահեռ չպետք է դիտարկվեր նաեւ որոշակի անկում հիվանդացության։ Շատ լավ, քանի որ ես մեծահասակների բժիշկ եմ, հա, չափահասների, կարող եմ ասել, որ ցավոք մեր երկրում դա նորություն չի, որ մենք իրավիճակը հետևյալն է պատվաստումների վերաբերյալ, որ մենք մշտապես դեռ միջև կովիդը շատ լավ տոկոս ենք ունեցել պատվաստումների երեխաների շրջանում, այսինքն իսկապես Հայաստանը ԱՀԿ-ի անգամ բոլոր ստանդարտներին մենք համապատասխանել ենք, բայց մեծահասակների շրջանում, իսկ ընդ որում մեր մոտ մեծահասակների շրջանում շատ քիչ պատվաստումներ են արվում, դա հիմնականում ԱԴՓՄ-ն է, այսինքն դիֆթիրիա փայտացման դեմ պատվաստումն է, որը որ մշտապես, այսպես ասեմ, չգոհացնող շեմերի եղե, մակարդակ եղե։ Դրա համար, որ մեծահասակ բնակչությունը մի քիչ ավելի վատ է գնում պատվաստումների, դա նորություն չի։ COVID-ի հետ կապված կարծում եմ նաև խնդիրը, եւ դա ոչ մենակ պատվաստումների, ընդհանրապես COVID-ի թե բուժման, թե ախտորոշման հավանաբար պատճառը նրանում է, որ տեղեկատվությունը շատ է եւ մարդիկ հաճախ չգիտեն, որ աղբյուրներից է, որ աղբյուրներն են հավաստի, որ աղբյուրներին է կարելի վստահել, ու ճիշտ տեղեկատվություն ներկայացնելու խնդիր ունենք։ Մշակույթը, որ հասկանան, որ աղբյուրին կարելի է հավատալ, վստահել, որն է օֆիցիալ աղբյուր, որի որ տեղեկատվությունը հստակ է։ Որպես խորհրդատու առողջապահության նախարարության, ճիշտ համարում եք արդյոք, որ
նախարարության կողմից եւ առհասարակ մեր պատվաստումային քաղաքականությունը պետք է ունենար թիրախավորված բնույթ, այսինքն այն մարդիկ, ովքեր կոവിഡ്ի մասով համարվում են ռիսկի զոնայում գտնվող քաղաքացիներ, որ հիվանդանալու դեպքում ավելի ծանր կտանեն, ավելի թիրախավորված պատվաստվելու կոչերն ուղված լինեին նրանց, շաքարային դիաբետ ունեցող հիվանդներին, զարկերակային հիպերտենզիա։ Այ եղել է այդ ձևի առաջարկություն ձեր կողմից, որ շատ լավ, իհարկե եղել է, դեռևս անցյալ տարվա ամռան ամիսներ, եթե չեմ սխալում, հունիս թե հուլիսներ, հիմա շատ հստակ չեմ կարող ասել, Տիկին Անուշյանի կողմից եղավ առաջարկ, որ նշեմ, դե հասկանում եք, որ դա դեռ շատ վաղ էր, որտեղ նոր էին դեռ պատվաստումները սկսում մշակվել, որ նշեմ, կարողանամ նշել, ինչ որ խմբերին է ավելի նպատակահարմար, որտեղ ոչ մեր չգիտեր, որ պատվաստումները այդքան արագ, այդքան զանգվածային բնույթ պետք է ստանան որոշ երկրներում, հա։ Եվ ես դա նշել եմ, հաշվի առնելով այն ժամանակ եղած առաջարկները, ում պետք է դարվի, եւ բնական է, որ ձեր նշած ռիսկի խմբի այն մարդիկ, որոնք օրինակ ծերանոցների աշխատողներ, այսինքն այն մարդիկ, որոնց մոտ իսկապես ռիսկայնությունը բարձր է վարակման, բայց քանի որ շատ արագ, հա, այսօրվա իդեպ այդ էլ ասեմ, որ հաճախ մարդիկ չեն հասկանում, ոնց ստացվեց, որ այդքան արագ պատվաստանյութերը սինթեզվեցին, այստեղ ոչ մի տենց հրաշք կամ ինչ-որ վախենալու բան չկա, որովհետև իրականում այն տեխնոլոգիաները, որոնք ուրիշ պատվաստանյութներ ստանալու համար արդեն կիրառվում են, փորձարկում են, օրինակ, միավարակի համար ստանալ պատվաստանյութ, այսինքն այդ փորձը արդեն կուտակված կար, ինչի շնորհիվ հաջողվեց, այո, արագ այստեղ ստանալ պատվաստանյութ։ Եվ մենք չգիտեինք, որ այդքան արագ այդպիսի քանակությամբ պատվաստանյութեր կլինեն, որ կարողանան, որտեղ մենք հասկանում ենք, որ ի սկզբանե ԱՀԿ-ին նախագահն է ասում, ես շատ սիրում եմ այդ արտահայտությունը, որ այս հիվանդությունը հաղթահարելու համար սահմաններ պետք է չլինեն, այսինքն ամբողջ երկրագունդը պետք է ոնց որ մեկ մարմին փորձի այս վարակից, որովհետև եթե տենց շատ տրողված մոտեցումներ լինեն, մենք չենք կարողանա։ Նույնը պատվաստումներին ա վերաբերում, եւ պարզ է, որ պատվաստումները պետք է աշխատենք կարճ ժամանակում մաքսիմալ շատ մեծ թվով պատվաստումներ անել։ Ինչ վերաբերում է երկրորդ հատվածին ձեր հարցի, նախ բոլորս կարծում եմ նույնպես պետք է դրա մասին իմանանք, որ շատերը այն նշում են, որ պատվաստվել է, բայց վարակվել է։ Իրականում գիտենք, որ պաշտպանը սպասվում է, որ լինի երկրորդ դեղաչափը ստանալուց առնվազն 4 շաբաթ հետո, իմունիտետի ձևավորվելուց հետո։ Այսինքն եթե երկրորդ պատվաստանյութը ստացել է եւ 4 շաբաթ անցել է եւ դրանից հետո մարդ վարակվում է, դա արդեն մի քիչ իհարկե մտահոգիչ է։ Այո, մտահոգիչ է, եւ հնարավոր է, գիտեք, որ նույնպես մոտ 1 տարի առաջ էին այդ վարկածները, որ չի բացառվում, որ պետք լինեն ռևակցինացիաներ, առայժմ շատ հստակ դրա մասին չի խոսվում, հնարավոր է, չգիտեմ, 8 ամիսը 1 տարին 1 հլիների մասով անդրադառնանք, հետո վերադառնանք ռևակցինացիային։ Պարոն Գրիգորյան, ինչ վիճակագրություն ունենք այս պահին հղիների մասին, ովքեր կովիդով վարակվել են եւ գտնվում են հիվանդանոցային պայմաններում։ Վիճակագրությունը միշտ կրկնում եմ դա, որ հղիները առանձին մասնիկ չեն մեր հասարակության մեջ եւ ամբողջ ժողովրդի հենց որ ալիքը բարձանում է, մեր վիճակագրությունը ցույց տալիս, որ մեծ ալիք կա, հղիների քանակը բնականաբար համապատասխան բարձրանում։ Վերջին այս ալիքի ժամանակ մենք իհարկե ունեցանք այն քանակը, որը երբևիցե նախորդ անգամները չենք ունեցել մեր ունեցած տվյալներով, մոտավորապես յուրաքանչյուր օր մենք ունենք ստացիոնար բուժման կարիք ունեցող 100, շուրջ 100 հղի։ Դժվար է ամբողջ հանրապետության մասին է խոսքը, որովհետև կազմակերպված է հղիների բուժումը, վարումը երկու կենտրոնում, եւ այդ տվյալները շատ հեշտ է ստանալ, պերինատալոգիա ինստիտուտն է եւ Սբ. Գրիգոր Լուսավորիչի բաժանմունքն է։ Ընդհանուր թիվ հաշվել շատ դժվար է, որովհետեւ գիտեք, եւ դիմելության առումով եւ տեստավորման առումով մենք գիտենք այն հղիների քանակը, որոնք որ դիմել են, որոնք որ
Անգրիգորյան, մենք COVID-ով պայմանավորված մայրական մահացության դեպք ունեցել ենք։ Ցավոք այո։ Ցավոք այո։ Վերլուծվել է այդ խնդիրը։ Ինչն է եղել պատճառը։ COVID-ը թե հարակից այլ հիվանդություն։ Դուք հենց հարցում ճիշտ ասեցիք COVID-ի պատճառով, ես հենց պատասխանեցի դրան։ Այո, այն դեպքը, երբ որ մահը վրա եկեք COVID-ի հետ կապված բարդությունից եւ ոչ թե այլ մանկաբարձական կամ մանկաբարձական խնդիրները մենք առանձնացրել ենք, այս զուտ COVID-ի պատճառով մենք անցած տարի գրանցել ենք 5 մայրական մահ, 5-ը ունենք մինչև այսօր, բայց այսօր ոնց որտե մենք նոր լուր ստացանք եւս մեկ մայրական մահի մասին, ցավալի, այո, ցավոք, պայմանավորված զուտ COVID հիվանդության բարդությունների հետ կապված եւ ոչ թե մանկաբարձական կամ Պարոն Գրիգորյան, նայեք, մենք մեր քաղաքացիներին կոչ ենք անում գնալ պատվաստվելու, հղիության դեպքում մի քիչ մոտեցումներ նայել են։ Այ միջազգային պրակտիկան կամ ձեր նաև փորձառությունը ինչա ցույց տալի։ Մեր այն հղիները, ովքեր COVID-ով չեն վարակվել, բայց արդեն հղի են, գնան այդ ռիսկին, գնան պատվաստվեն, թե ավելի իզոլացված իրանց փորձեն պահեն։ Գիտեք, մեկը մյուսին չի բացառում։ Պատվաստվել չի նշանակում լինել 100%-ով պաշտպանված։ Պատվաստվում ենք եւ զերծ ենք մնում հնարավորինս շատ կոնտակտներից եւ հղիները իրենք իրենցով դա ապացուցված է, հենց իրենք թիրախ դա թիրախ խումբն է COVID-ի համար, ապացուցված է եւ թվերը ցույց են տալիս, որ հղիների ընթացքը COVID-ի ավելի ծանր է ընթանում, քան նույն տարիքի ոչ հղի կանանց շրջանում։ Մենք ունենք արդեն հստակ թվեր, որոնք ցույց են տալիս COVID-ի բացասական ազդեցությունը հղիության ընթացքի վրա։ Մենք ունենք եւ մեռելած ծնության թվի բարձրացում COVID-ի հետ կապված, ունենք վաղաժամ ծնտաբերությունների, որոնք իրենք իրենցից արդեն մեծ խնդիր են, վաղաժամ անհասնորացինները։ Մենք ունենք նույնիսկ պրեկլամսիաների թվի բարձրացում եւ ցավոք ունենք մայրական մահացության թվի բարձրացում։ Այսինքն իդեալականը կլիներ, եթե COVID-ը չլիներ իհարկե, եթե մենք խոսում ենք ամենալավ տարբերակը, միշտ հարցնում են, որն է ամենալավ տարբերակը, թող չլիներ եւ այս խնդիրը չէր առաջանա։ Տարբերակ երկրորդ, եթե մենք ունենանք կին, որը պլանավորում էր իր հղիությունը, մինչև հղիությունը պատվաստվեց, հղիացավ, մենք իրենց առումով նորից շատ ավելի հանգիստ կլինենք, քան չպատվաստվածները։ Եվ տարբերակ երրորդ, եթե կինը արդեն հղի է, եւ ստեղ այսօր մեր ունեցած տվյալներով օգուտները պատվաստման գերազանցում են հնարավոր իրենց մեջ պարունակող ռիսկերը բոլոր խմբերի համար, ինչպես նաև հղիների։ Պարոն Գրիգորյան, իսկ կան տվյալներ, թե որ տրիմեստրումը ավելի ճիշտ է պատվաստումն անելը, հաշվի առնելով նաև սաղմի զարգացման առանձնահատկությունը։ Այո, ինֆորմացիան մենք ամեն օր թարմանում է, ամեն օր մենք նոր նյութ ենք կարդում, հրադարվում են նոր տվյալներ, հետազոտություններ, հետազոտությունները վաղուց են սկսել, վերջանում են եւ հրադարվում է։ Մենք ունենք այսօր մոդեցում, որ անկախ հղիության ժամկետից պատվաստանյութը որևէ պատասական ազդեցության հղիության զարգացման, սաղմի պտղի զարգացման վրա չունի, որևէ պատասական անդրադարձ չի հայտնաբերվել։ Խորհուրդ կա պատվաստում, եթե որոշում է հղին պատվաստել այն հաշվարկով, որպեսզի երրորդ կեսում հղիության, երրորդ եռամսյակում լինի արդեն ձևավորված հագամարմիններով օրգանիզմ, որտեղ փորձը ցույց է տալիս, որ այ մեծ հղիությունների ժամանակ է, որ մենք տեսնում ենք ծանր ելքերը։ Այսինքն պատվաստվել առաջին երկրորդ եռամսյակի ընթացքում։ Հասկանում եմ, շատ կար աշխատանք, որտեղ հետազոտել է շատ հետաշկիր աշխատանքեր անգլիական, երբ որ կանայք, որոնք որ կամ պատվաստվել են ամիջապես հղիանալուց առաջ կամ չիմանալով հղիության ամենասկզբնական ժամկետում պատվաստվելուց հետո, ես պատվաստանյութերի անունը չեմ տա, ուղղակի հետո հարցեր առաջացել նման հղիներին կրկնել թե չէ, այսինքն լիարժեք դարձնել պատվաստումը թե չէ, եւ որոշվել է լիարժեք դարձնել մոտ 40,000 հղիների շրջանակում, այսինքն խոսքում է մինչև 12 շաբաթ, այդ մեր ամենավաղ հենալով սաղմի գոյացման, օրգանների ձևավորման, օրգանոգենեզի շրջանում
կանայք ստացել էին իրենց երկրորդ պատվաստումները եւ այդ խմբի մեջ որևէ բացասական ազդեցություն հայտնաբերված չի սաղմի վրա, ինչ նշանակում է, որ եթե այդ ամենա թիրախային ժամկետում մենք բացասական ազդեցություն չունենք, ավելի ուշ ժամկետներում ավելի ապահով ենք։ Պարոն Գրիգորյան, ես բրիտանական գիտական ուսումնասիրություններ նայելու ժամանակ այսպիսի հոդվածներ տեսա, որ ուղայած կերպով մորից պտղին կովիդը չի անցնում։ Սա իրականություն է, թե չէ, ձեր փորձը ինչա ցույց տվել։ Տեսեք, այդ հարցի վերջնական ոնց որ թե պատասխանը դեռ չունենք։ Ուղղակի մի հատ նրբություն կա, որ տերմինաբանությունը վերտիկալ փոխանցման մի քիչ մեր պատկերացմամբ եւ այդ ձեր ասած բրիտանական պատկերացման մի քիչ ուրիշ է։ Իրենց մոտ վերտիկալ կհամարվի նաև, մենք վերտիկալի նկատի ունենք, երբ որ հղյության ժամանակ հիվանդ մորից վիրուսը փոխանցում է պտղին։ Պետք է առնել, հաշվի առնել, որ տերմինը նաև իր մեջ ներառում է նաև շուրջ ծննդաբերական փոխանցումը։ Եվ երբ որ մենք չենք կարող ինֆորմացիա ունենալ պտղի մասին ինքը վարակված է, թե չէ, ներարգանդային կյանքում։ Մենք այդ ինֆորմացիան ստանում ենք ծնվելուց հետո։ Այդ ծնվելուց հետո դրական ծածկած Եղել են դեպքեր, պարոն Գրիգորյան։ Շատ են այդ դեպքերը, որ բալիկները հենց կովիդով են ծնվել։ Այո, մեր բանով կորձելակարգով մենք տեստավորում ենք նորածիններին, այո, եւ տոկոսային չեմ կարող հստակ ձեզ տոկոս ասեմ, բայց բավականին մեծ տոկոս են կազմում դրական տեստով նորացինները։ Դրական տեստով նորացինները, բայց փոխանցման պահը դա երբ է տեղ ունենալու հղյության վերջում, հղյության, որովհետև ոչ բոլոր հղիներն են այդ պահին հիվանդ։ Կան հղիներ, որոնք որ արդեն դուրս են եկել իրենց 14 օրյա ժամկետից, բայց ունեցել ենք նորացիններ, որոնք որ դրական տեստ են։ Պարոն Գրիգորյան, նայեք, ինձ նաև մեր շատ գոհեգաներ, գործընկերներ ասում էին, որ կանանց կոնսուլտացիաները պոլիկլինիկաների կազմում, որ գործում են, հենց իրենք էլ կարող են երբեմն պատճառ դառնալ, որպեսզի առողջ հղին գա եւ այնտեղ հերթում սпасելու ընթացքում, չպահպանելով նաեւ համաճարակաբանական կանոնները, կամ այնտեղ չի պահպանվում, վարակվի։ Այ որևէ մեխանիզմ, որպես խորհրդատու մշակել կամ առաջարկել եք, որ այդ հղիների նկատմամբ միգուցե առցանց հեռավար կերպով որոշակի հսկողություն իրականացվի։ Շնորհակալություն, շատ կարևոր հարցեր։ Ուղղակի ասեմ, որ մարտ ամսից մենք սկսեցինք 2020 թվականի պայքարել COVID-ին, ապրիլ ամսին 2020-ի դուրս եկավ ուղեցույցը, հրադարակվեց մանկաբարձ գինեկոլոգների ասոցիացիայի կողմից, որը հաստատվեց նախարարության կողմից եւ տեղադրվեց նախարարության եւ կայքում եւ հավելվածում, որը մշակված է մանկաբարձ գինեկոլոգների համար։ Այդ ժամանակ COVID-ի մասին գիտենք շատ քիչ, բայց մշակվել էր այդ կանանց կոնսուլտացիաներում աշխատանքի կազմակերպումը COVID համավարակի պարագայում եւ այցերի հաջողականության փոփոխությունը եւ բաց թողած այցերի խնդիրը լուծելու համար եւ կազմակերպում, այո, այդ ուղեցույցը կար, ուղեցույցը մենք չենք մշակել, բնականաբար մենք ադապտացրեցինք դա անգլիական ուղեցույցից, որը այդ պահին շատ օգտակար եղավ, որովհետև պատկերացրեք լոկդաունի պայմաններում, երբ որ չէին աշխատում, երբ որ խորհուրդներ դրում դուրս չկան եւ հղիները ունեին իրենց հերթական այցերը, պարտադիր զննությունները, որոնք որ ցավոք ստիպած կլինեին բաց թողել, եւ այդ մեխանիզմները այդ ուղեցույցում հստակ գրված էր, ինչպես փոխարինել, ինչպես կոմպենսացնել այդ շատ բարի բացերը։ Հաջորդ հարցը երկու գործընկերներից եմ ուզում միանգամից տալ, քանի որ երկուսն էլ նաև դասախոսական եւ սերունդների կրթման գործընթացի մեջ ներգրավվածություն ունեք։ Հիմա նայեք, մեր ԱՊ օղակի մանկաբարձ գինեկոլոգները կամ ընտանեկան բժիշկները, ովքեր որ նաև ինչ որ փուլում կանանց կոնսուլտացիայով կզբաղվեն այդ հղիներով, իրանք կրթված են, ուսուցանված են, որ եթե հղին գա իրենց մոտ եւ արդեն կովիդը, քայլերը որոնք են, թե քաղաքացին, որը արդեն կովիդով վարակվել է, բայց հղի է, պիտի անմիջապես կապվի օրինակ պերինատալոգիայի ինստիտուտի հետ կամ տրիաժի հետ կամ Սուրբ Գրիգոր Լուսավորչի հետ, այսինքն արվել է այդ ուսուցումը, իրանք պատրաստ են վարելու կովիդով հղիների հղիությունը։ Ես կարող եմ սկսեմ, դուք ավելի մանրամասն շարունակեք, նո ես բնական է, որ չեմ իրականացնում մանկաբարձ գինեկոլոգների կամ գինեկոլոգների այդ ուսուցման կուրսերը, տրեյնինգները, ես իրականացնում եմ ընտանեկան բժիշկների կամ ձեր ասած առաջնային ուղակ կամ ուրիշ մասնագետներ, նեղ մասնագետներ,
Եվ իհարկե, ինչպես եւ գիտենք, կան շատ հստակ կարգեր վարման եւ պետք է այնտեղ նշված է, որ դեպքում է իրականացվում հոսպիտալիզացիան։ Մի քիչ առաջ հենց քննարկում ենք, չէ՞, ծրագրի սկսելուց առաջ, որ կարիք կար բնականա փոփոխելու, եթե մենք սկզբից ընդհանրապես բոլոր հղիներին էինք հոսպիտալիզացնում, հիմա պարզ է, որ եւ դրա անհրաժեշտությունը չկա, եւ այս աճող թվերը հաշվի առնելով դրա հնարավորությունը չկա, այսինքն ավելի լավ է դա լինի թիրախային բուժօգնությունը նրանց, ում որ իսկապես դա պետք է, եւ մոտակա օրերին երևի այդ թարմացումը կլինի, որ որ կանանց է ավելի նպատակահարմար իրականացնել հոսպիտալիզացիան։ Բազմիցս եւ առաջնային ուղակին ենք իրականացրել, բայց նեղ մասնագիտականը ես իհարկե չեմ իրականացրել, եթե դուք։ Այսինքն կովիդով վարակված հղին կարողանա հանգիստ վստահել արտահիվանդանոցային իր պոլիկլինիկական բժիշկներին, իրանք տեղեկացված են, գիտեն, նոր չափորոշիչն էլ կլինի, ավելի նպատակաուղված կիրականացվեն բուժման կամ հոսպիտալացման գործընթացները, եթե ամփոփենք այս ամենը ինչ-որ։ Կներեք, ես մի բան եմ ավելացնեմ, եւ դուք գիտեք, որ բոլոր տվյալները ներմուծվում են ArtMed համակարգ, եւ այնտեղ արդեն տրիաժ կենտրոնը ուղղակի հղի կանանց, քանի որ սահմանա, ու ոնց ասեմ, ցուցումները հոսպիտալիզացիայի մի քիչ ավելի լայն են ի տարբերություն այլ քաղաքացիներից, այդտեղ արդեն տրիաժ կենտրոնը ուղղակի կորոշի, որ հղին որտեղ պետք է գնա ըստ արդեն ծանրության աստիճանի հիվանդության, որտեղ ծանր ընթացքը ի սկզբանե որոշվել էր, որ դա իրականացվել է սուր գրիպոր լուսավորիչում։ Ես նաև տրիաժից տեղեկացա, որ եթե հղի մոտ առկա խնդիրները մի փոքր ավելի ահագնացող են եւ անհանգստացնող են, ապա նրանք անհերթ են տեղավորվում հիվանդանոցներում, ի տարբերություն մեր այն մի քանի 100 քաղաքացիների, որոնք երբեմն նորական սպասում են իրենց հոսպիտալացման հերթին։ Նախավերջի հարցը ապատեղեկատվություն տարածող բժիշկների մասին եմ ուզում խոսենք, հատկապես կովիդով եւ պատվաստումների մասով։ Ըստ ձեզ, հակիրճ ձեր կարծիքը, որը պետք է լինի այդ նման մասնագետների դեմ տարվող պայքարի առանձնահատկությունները, իրավական առումով սահմանափակումներ, թե էթիկայի մարմին, եւ առհասարակ դուք էլ սերունդ եք կրթում, այդ սերնդին փորձում եք որևէ ձևով նաև պատրաստել, որ ապագայում նրանք էլ դեմ չլինեն պատվաստման գործընթացին։ Պարոն Գրիգորյան, ձեզնից սկսենք։ Ինչպես կարելի է չընդունել պատվաստանյութի գիտական հիմնավորված լինելը եւ կյանքեր փրկելու ունակությունը, եւ միևնույն ժամանակ գալ աշխատանքի եւ բուժել այդ նույն գիտության մեջ քո մասնագիտությունը։ Այնուամենայնիվ ճոխնեք, որ վաղը որևէ լիցենզավորման սահմանափակման կամ իրավական սահմանափակման, օրինակ նման մասնագետներին մի ինչ որովանից արգելվի զբաղվել մասնագիտական գործունեությամբ։ Ինձ թվում է, որ չեմ տեսել, չեմ հանդիպել, չեմ լսել մեկ վարակաբանի կամ համաճարակաբանի, որը դեմ լինի պատվաստման այդ գործընթացին եւ պատվաստանյութին։ Բայց այնուամենայնիվ, եթե նման բժիշկներ կլինեն, որ գիտելիքահեն նաեւ մասնագիտական կարծիքներին դեմ կարտայթվեն կամ հանրային առողջությանը վտանգ ներկայացնող կարծիքներին դեմ կարտայթվեն, այնուամենայնիվ այս մասով մենք համակարծիք ենք, որ որոշակի իրավական սահմանափակումներ այս մարդիկ պետք է ունենան։ Ես ուղղակի իրենց կարծիքը որպես մասնագիտական կարծիք, որ ասեմ, որոշ բժիշկներ դեմ են, այդ որոշ բժիշկները իրենք իրենց մասնագիտությամբ եթե աշխատում են, պետք է շարունակեն զբաղվել իրենց մասնագիտությամբ, իսկ ոլորտը թողեն նեղ մասնագետներին։ Տիկին Սարգսյանց, ազդում է այդ մարդկանց կարծիքը հանրային պատվաստման գործընթացի վրա։ Ճիշտ ասած, իմ համար ամենացավոտ հարցերից մեկն այն, ինչ որ դուք նոր հնչեցրեցիք, որովհետև չգիտեմ ինչ ձևաչափ պետք է լինի, բայց միանշանակ պետք է լինի, որովհետև մասնագիտական խորհուրդ կարող է տալ միայն սերտիֆիկացված մասնագետը։ Կարծում եմ, որ այդ համանափակումը պարտադիր պետք է լինի, այսինքն մարդը, որը չունի դիպլոմ, չունի վերա, չունի նեղ մասնագիտացում, ինքը իրավունք չունի տվյալ բնագավառի վերաբերալ, այն էլ հանրային կարծիք հայտնի եւ սխալ ուղղությամբ տանի մարդը։ Հարգելի հյուրեր, քանի որ մեր հաղորդումը նաեւ մոտենում է ավարտին,
ֆիքսենք, որ առողջապահության նախարարության երկու խորհրդատուներն էլ եւ այդ թվում նաեւ ես համակարծիք ենք, որ պետք է խստացումները ավելի ուժեղացվեն։ Միևնույն ժամանակ ինձ նաեւ որպես բժիշկ ասեմ, որ իմ դեպքում նույնպես ես ինքս հետևում եմ մշտապես ճշտված տեղեկատվությանը եւ այս պարագայում առողջապահության նախարարության երկու խորհրդատուների կողմից ներկայացված տեղեկատվությունը եւ առհասարակ նրանց կողմից տրված հարցազրույցները ինձ համար ուղենշային են։ Սիրելի քաղաքացիներ, խորհուրդ եմ տալիս նաեւ դուք հետևեք Տիկին Սարգսյանցին եւ պարոն Գրիգորյանին, որպեսզի ունենաք վստահելի եւ ճշտված տեղեկատվություն։ Կենտրոն հեռուստաընկերության եթերում Մետ Կոնսիլիում առողջապահական քաղաքականության հաղորդումներ, առողջ եղեք։